Ողջույն իմ սիրելի փոքրիկներ, ես գիտեմ, որ անհամբերությամբ էիք սպասում մեր հանդիպմանը։ Անկեղծ ասեմ, ես էլ էի անհամբեր, որովհետև այսօր ուզում եմ ձեզ համար կարդալ Աթաբեկ Խնկոյանի շատ հետաքրքիր առակներից մեկը ընկերության մասին։ Բատ ընկերը։ Մի անգամ այրուց արքա մռնչում էր կողի ցավից, գազաններ ամեն կողմից եկան հիվանդ արքային տես, բայց մեջների չկար աղվես։ Ենտեղ մեկ էլ մի պառավ գել ասաց. Վայ, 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 արքա, ախր ինչ կա, որ աղվեսը հաչոչ մաչոչ թիզու կեսը, կես չի հարգել, տես չի եկել։ Ցավը թողած արքան գոռաց, թե հա թռեք են ըմբոստին մոտս բերեք։ Հինգ-վեց կազան ելան հասան, են աղվեսին մի կերպ գտան, պատճառն ասին բերին ատյա։ Արքան գոռաց. Ո՞ւր ես մեռած։ Ասեմ ձերած, տեր վեհապար, խնդիրս առ, հենց իմացա դու հիվանդ ես, էլ ինչ ասեմ, ինձ հո գիտես, ինչպես գլխից կրակ վառած, ու պատանս էլ ձերս առած, հա էս տեղը, հա էն տեղը, վերջը, գտա ծովի տեղը։ Գելի մորդին արամուշտակ, միսը շորվա խմիր տակ-տակ, կրտնեց կողըդ, կանցնի դողըդ։ Որ չտվեց էսպես թելին, գելին իսկույն դրին գետին, արքան հակավ գելի կաշին, միսն էլ կերավ նախաճաշին, քրտնեց կողը, անցավ դողը, մեջտեղ գնաց զրպար տողը, տեսակ թե ինչ պատահեց չարախոս գայլի հետ։ Սիրելիներս, այս առակը մեզ սովորեցնում է երկու շատ կարևոր բան։ Առաջինը, որ չի կարելի վատաբանել, որովհետև վատաբանելուց տուժում է ոչ թե վատաբանվողը, այլ վատաբանողը։ Եվ երկրորդ, չի կարելի ընկերներին դավաճանել, որովհետև ընկերը այն մարդն է, որ միշտ քո կողքին է, քեզ օգնող և քեզ նեցուկ։ Սիրելի փոքրիկներ, ես վստահ եմ, որ դուք շատ եք սիրում ձեր ընկերներին, և միշտ նրանց կողքին եք, և ուրախ, և տխուր պահերի։ Այսքանը սիրելիներս, ձեզ բարի գիշեր եմ մաղթում և քաղցր, քաղցր երազներ։